հետևյալն է. Իմպիչմենտի հետ կապված հարցը, որ մտնի օրակարգ, այսօրվա ազգային ժողովի թիվը պատգամավորների հանգամանով պետք է լինի նվազագույնը 36 ձայն, մեկ ձայն պակասում է հանդիմության այլ երկու ֆրակցիաների մոտ, բայց դա այդ բավական չէ։ Առհասարակ իմպիչմենտի հանգուցալությունը պետք է լինի հետևյալը, 36 ձայնի պետք է գումարվի նվազագույնը 18 իշխանական ձայն, որ իմպիչմենտը լինի։ Այո, այո, ինքը 36 պլյուս 10, բայց ասկրագորությունը ունի նաև հետևյալ հանգամանքը, որի մասին կարծես թե չի խոսվում, բայց որի մասին ես ամենայն դեպս լինել եմ պատգամավոր, և հիշեք 2020 թվականից մինչև ընտրություններ կրկին իմպիչմենտի խնդիրը մի քանի անգամ առաջ էր տարվում, և սահմանագետների հետ, երբ որ քննարկում ենք շատ խոր այս հարցը, ասում ենք հետևյալը, բարո, իմպիչմենտը դրվում ու չի լինում, հետո ինչ արել։ Մի տարի։ Այսինքն, այստեղ շատ լրջակում են խնդիր կա, և իմպիչմենտը ոչ մի պարագայում չպետք է դարձվի գործիք, իշխանության մոտ երկարացնենք իրենց, ասենք, այսինքն որոշակի ժամանակահատվածում, ոնց որ անձեռնամխելիությունը ձեռնբերի իշխանությունը։ այսինքն ստեղ կարևորագույն խնդիրը այն է, որ մենք ոչ մի պարագայում չպետք է ցերագնահատենք գործընթացի կարևորությունը, այսինքն մենք չպետք ամենակտենք են ինչ մենք ենք ուզում, շատ բան է ուզում այդ, պետք է հասկանանք, թե և չու ես գործընթացը ինչպես պետք է անցկացվի, որ ինքը բերի այն հետևանքների, որը սպասում է ստեղության հանրությանը։ ցանկանայի ձեր թույլատրության Պարոկասյանի տոկոսային գործընթացին, ես շատ թերը հավատարին եմ առհասարակ վերաբերվում տոկոս ռեյցին, մենք գիտեք ինչ եմ անում, շատ լավ հասկանում եք, ներդրություն եմ խնդրում, Հայաստանում եք կարում եք, ոչ ունի ադմինիստրատիվ ռեսուրս, ինչ-ինչով մեկը կասկացում է, որ ադմինիստրատիվ ռեսուրսի ինչքան հնարավորություն կա, ժողովրդական լեզվով ասած, ոտները դնդվում գազը, չէ կասկացում, չէ։ Դրա հետ մեկտեղ եկեք հիշենք մի շատ լավ արտահայտություն էր արել, չեմ հիշում, միգուցե կոլեգաները հիշացնեն ու էր ասի, որ ասել էր ընտրությունը հավաքում է ոչ թե այն ուժը, որը շատ ձայն է հավաքել, այն ուժը, որ այդ ձայները հաշվում է։ Հասկանում եք, սա բնա ոչ մի ձև, ոչ մեկին չեմ փորձում, հա, սենց ինչ-որ տարակուսանքի մեջ գցել, բայց այն ու ամենայնիվ մեզ չէ, որ ասեցին, հա, դե լավ եկեք տավայցի արտահայտ ընտրություն, մի ուրա, բան, այլ անդուս, մեկ է թո, ու հասկանում ես, որ մի քիչ այն պատկերը չի, որը իրական է կամ սպասվող է, բոլոր անպավորգոր հայտարությունները սենց թաղցոտ հայացքով հեռուն այլու այդ բաների, ինչ-որ մեկը կասկացում, որ Հայաստանում կարող մաքուր և արդար ընտրություններ չանցնի, այո, այ ժողովրդը կասկացում է, նույն չանին, միշտեր կասկացը կա։ Այլ խոսք, որ իշխանության նոր բան են սովոր է լեգիտիմություն, նաց դրդեն է գիլա, ամեն բանով սա լեգիտիմ սուղջ է, սա լեգիտիմ արև է դուսեք է բանների, այսան։ Հաստիկանության լեգիտիմ ընդվորում ամսուրդը հասել այն մակարդակի, որ մեզ փորձում են համուզել, որ լեգիտիմ սահմանը դա անվտանգության երաշխիքա, որ տեղեք ասեմ կալ տեղյակ չեն, աշխարում բոլոր պատերազմները սկսում են լեգիտիմ սահմանները խախտելուց, Սիրիա թուրքական սահմանին պաչելով ֆորֆորում են ժամանակի Էրդողանը, սենց ասենք նույնիսկ, իսկ հիմա ուղղված է տարածքը, այսինքն չի կարա սյունը, չի կարա սահմանագիծը լինի
լեգիտիմ կանխարգելիչ գործոն, ինքը կարալինի գործոններից մեկը եւ հավատացնում ձեզ ոչ այդքան կարեւոր։ Սա որպես հա, ասենց նախավոր։ Իսկ ինչ վերաբերում է սահմանազատում եւ սահմանագծում, ուն հարգելի գործընկերներ ջան, եկեք մենք չմտնենք իշխանության օրակարգի մեջ։ Հայաստանում չի գնում սահմանազատում եւ սահմանագծում։ Չի գնում, այդ դա սահմանազատում, սահմանագծում չի։ Գնում է թուրք ադրբեջանական տանդեմը, ում դոկտրինալ տեսլականն է Հայաստանի մասնատումը, ընդ որում նրանից չէ, որ մենք սիրում են, չեն սիրում։ Չէ, մարդիկ ուզում են միանան իրար, ոչ որ ցեղեր են ընկել, ուզում են միանան, միապես միաբանություն ստեղծել։ Այդքան բան, մենք խանգարում ենք, ընդ որում խանգարում ենք բոլորս, այսինքն իշխանական, ոչ իշխանական։ Եվ այն գործընթացը, որին մենք հետևում ենք, դա դեմարկացիա, դելիմիտացիա չի, որքան էլ մենք լուրջ դեմքով դա փորձեն համոզեն։ Օրինակ, համար եթե մենք գա ձեր տուն դուրս եք ասել, դես ինչ կա այդ բանը, լեն կաթը սև է, համաձայնվելու եք։ Ընդ որում, որ կա ցենս լուրջ կոստյումներով, սև ավտոներով, հետևից ոստիկաններ, երկու հատ գիտական բերեն, հա, իրանց ջեբի, որ ասի, դուք չգիտեք ժողովուրդ, կաթը սև է, կաթը չեք հավատա, չէ՞ նույն պրոցեսը ստեղ է։ Իսկ դարպասում երեք օրվա յաշմայից ասված։ Դե չգիտեմ, ողորմուցած բացում որտեղից։ Իմ ասածը ի՞նչ է, մենք պետք է շատ հստակ հասկանանք, չկա դելիմիտացիա, դեմարկացիա գործընթաց։ Գոյություն ունի Հայաստանի Հանրապետության ստրատեգիկ անվտանգային համակարգի փլուզում այն պետությունների պահանջով, որոնք պաշտոնապես դիտարկում են Հայաստանի Հանրապետության մասնատումը և չեզոքացումը, ծիրը ոչնչացում, այսինքն ձեզ բոլորի, իմ եւ այն մարդկանց, ովքեր հիմա նստած են աշկերտ չառած պոստեր են գրում, ասենց վա, ես ինչ եմ խոսում, ման ձերն է, հա, հարգելիներս բոլորս մինալու մեջ են։ Եվ այս պարագայում գոյություն ունի ընդամենը, ինչպես դուք ընդգծեցիք, մի գործընթաց, որը իրականում բերում է եւ բերելու է ծանրագույն հետևանքները, եթե դեմը չառնում։ Հետո, երբ որ ասում եմ, այո, յուրաքանչյուր փոփոխությունը սահմանագծի, Հայաստանի սահմանի, որը մինչև տեխնարկչական արմատային փաստաթուղթը, հա, որ տերեցին որպես հիմք ներկայացրեցին, միջազգային արմատային փաստաթուղթի մասին էլ ասեմ, հարգելի գործընկերներ, հղում անել արմատային փաստաթուղթի վրա տարածված այդ, հա, օրինակ վեճերի բան, հա, այդ որ արմատային փաստաթուղթ, թուղթ փաստաթուղթ արմատային, դա մոտավորապես նույնն է, որ դու գնաք պոլիկլինիկա, ձեզ տան մի հատ տեղեկան, որ դուք օրինակ գրիպ եք, ու դուք այդ տեղեկանքով փորձեք գնալ մեքենա գնել։ Այսինքն ինքը փաստաթուղթ է, չէ՞, անոն ազգանուն դիագնոզ, բայց դու չես կարա դրանով մեքենա գնես, չես կարա։ Այսօ գործարք անես օրինակ առևտրային։ Նույնն է արմատային փաստաթուղթը մոտավորապես այդ օպերացիա։ Եվ հաշվի առնելով այս ամենը, կարելի ասել հետևանը, որ այն գործընթացները, որոնք մենք տեսնում ենք, իրենք իրավական առումով ար ոչինչ, գորիս կապան ճանապարհի հատվածի հանձնումը, որը մինչ 2020 թվական աշխարհի բոլոր պետությունների հետ, որոնք մեր դիվանագիտական, մեր հետ դիվանագիտական հարաբերություններ ունեն, ընդունում է որպես Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Ինչ է հեքիաթն է պատմում, լորոն է պատմում, լուրջ դեմքով, մենք պետք է մեր հարցերը լուծենք, թե չէ վտանգ կլինի, կայ քեզ բան, ամուսնուրը մակ ինչով է կնդում, կամ այլ հեղինակավոր կազմակերպություններ, այս սահմանների գծով, որոնք այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունը թուրք ադրբեջանական տանդեմի պահանջով կասկածի տակադրել։ Ես միտումնավոր հղում չեմ տալու, հա, անկախության հրճանագրով, ոչ միայն անկախության հրճանագրով, ժողովուրդ ջան, գոյություն ունի միջազգային իրավական նորմեր։ Եթե օրինակ, չգիտեմ, մի պետություն քո դիվանագիտական հարաբերությունները հաստատում, ինքը ի սկզբանե ընդունում է քո սահմանները, չէ՞, տրամաբանականը։ Բայց մենք ապրում ենք համատարած քաղաքագիտական աբսուրդի ներքո, երբ որ մենք մեր ձեռքով, մենք ենք ապրում Հայաստանի Հանրապետությունը, կասկածը տակ ենք դնում մեր տարածքային ամբողջականությունը։ Ու մենք էլ մի բան ասեմ, թող ոչ ոք հույս չունենա, որ հայից ավել Հայաստանը ինչ-որ մեկը կսի։ Խոսքը գնում է այն պետությունների մասին, որոնք իրենց բրբրթելով, հա, սենց հերթ չտալով ողջունում էին
դեմարկացիա, դելիմիտացիա առած ընդ որ ու նկատեցիք, չէ իմականում արևմտյան երկրները։ Շատ պարզ պատճառով ԱՅՈ, քանզի Հայաստանը գտնվում է խալխլված իրավիճակում և ըստ էության խաղաղության ներքո, հա, հայտարարությունների բերվում է արհավիրք, խաղաղության խաչմելուկի կոնցեպտի ներքո բերվում է Հայաստանի առավել քան մեկուսացում, այսինքն պատերազմ է կներացվում, ես կատակ չեմ անում, այն ինչ հիմա անում է իշխանությունը, ինքը անխուսափելի բերում է կորուստների, բերելու է, չի կարա չբերի, չի կարա չբերի, հետի ոնց որ մեկը, չգիտեմ, ներողություն, մուրճով խփի ոտին ու ակնկալի, որ ոտը չի ջարդվի կամ չի ցավա։ Կամ մուրճը կջարդվի։ Հա, էլի, կամ մուրճը կջարդվի։ Եվ այստեղ շատ կարևոր մի առանձնահատկություն, սա էլ ասեմ ու վերջացնենք, մենք պետք է դուրս գանք այդ շինություն առաջիկներից։ Այո, Հայաստանի Հանրապետության սահմանները մինչև այս իշխանության կողմից կասկածի դա դնելու, իրենք բոլոր պետությունների, մի գուցե Պակիստան և Սաուդյան Արաբիայից վերջերս են դիվանագիտական հարաբերություններ հաստատ, այս Ադրբեջան և Թուրքիայի բոլորն են ընդունում։ Եվ այո, Հայաստանի Հանրապետության սահմանների փոփոխությունը հստակ սևով սպիտակի վրա գրված է, պետք է լուծվի միայն և միայն սահմանադրական նորմով, հանրակրթվելով։ Հիմա հարց եմ տալիս, ամեն անգամ ես բոլոր հանդիպումների համար ժամանակ հարց եմ տալիս։ Դրեք մի կողմ հուզական տրենգի պատերը մարդկանց հոգեկան իրավիճակի վրա, որ եսի չանենք պատերազմ կլինի, որ եսի չանենք պատերազմ կլինի, հետի ոնց որ մենք եկել է զենքը դրել է գլխիդ, ուզում ենք քեզ խփի ու դու դիմադրելու տեղը ասում ես ինչ անեմ, որ ինձ չխփեց, բայց ինքը եկել է քեզ խփելու է, մեկ է խփելու է, հիմա ինքը իր համար ավելի բարենպաստ պայմաններ է ստեղծում քեզ խփելու համար, ասում ես գիտես ինչ կա, բրոնե ժիլետը թանի, կասկ են հանի գլխիցը, ձեռքի քարը դիր գետնի, նենց պայման ստեղծի, որ հանգիստ քեզ խփեմ էլի, մոտավորապես այս իրավիճակն է Թուրքիա-Ադրբեջանի վերաբերմունքը մեզ, և վերջացնելով կարող եմ ասել հետևյալը, մինչ այսօրս չկա պատասխան, ինչ նորմի հիման վրա է հանձնվել գործ կապան, ինչ պետական ճանապարհը, ըստ էության Հայաստանի հարավի մեզ Իրանի հետ կապող հիմնական հատվածները, ինչ փաստաթղթի հիման վրա, իրար հետ ջանջի գալ ասելով հա հեռախոսով, տենց է հանձնվել։ Նախկինները տվել են։ Հա, ճիշտ է, լավ, որ պարզապես ոչ մեկ տեղյակ չէ։ Հիմնավոր հասկանում եք, եկեք փորձենք չիչացնել դիսկուրսը շիշակից ցածր, որովհետև հավատացնում եմ ձեզ, ոչ ժպտալու, ոչ իջացնելու, ոչ ինչ-որ հեգնելու նույնիսկ, մենք էլ ոչ ժամանակ, ոչ էլ ռեսուրս ունենք։ Վիճակը այո հասական է, այո լրջական խնդիրները, և ինչպես գործընկերներս էին ասել, համահայկական դիվանագետների խորհրդով օրինակ ճանապարհային քարտեզը հիմա նախապատրաստում ալտերնատիվ ողջունում եմ ու ես համոզված եմ հաշվի առնելով այդ ով ներկայացրեց համահայկական դիվանագետների խորհրդում, որ իրականում աշխատող փաստաթուղթ կլինի մեր նախկին բանակայիններին հանձնարարված, ոչ թե հանձնարարված, այլ սենց ասենք, հա, պատգամ է տրված, որ անվտանգային համակարգ ռազմական առումով իրանք են ներկայացնում, այսինքն գործընթացը ալտերնատիվի պահով ինքը գնում է, ինչը ես անձնապես ողջունում եմ, դա շատ լավ է։